Մեգրի միջանցքի հույսով Ալիևը կդիմի նոր սադրանքների այդ հույսի համահեղինակ Քոչարյանը պետք է դիքորոշում հայտնի Հակամեծքի yeah, խմբի ամերիկացի համանախագահ Քերի คาวանոն հartzazruytsa tvel ազատություն ռադիոկայանին, որը հնարավոր է գնահատալ բավականին անկեղծ եւ բաց հartzazruyts։ Իհարկե դիվանագիտության ղեկավիճակի շրջանակում ամերիկացի նախագին համանախագահը այդ ղեկավիճակը ունեցել է այսպես ասած քիվեսթյան շրջանում։ Քերի คาวանոն ցավալուն հartzazruytsum շոշափում է Արցախյան հարցի այսպես ասած խաղաղ, գործընթացի պատմության բազմաթիվ ասպեկտներ նշելով որ դրանք արդիական են նաև այսօր պատերազմից հետո եւ գործնականում ակնարկելով որ առանց այդ հարցերի անդրադարձի եւ լուծումների հնարավոր չի լինելու գալ խաղաղության Կավանոն իր հartzաշրջությունում անում է նաև հայտարարություն, որ հայաստանի եւ ադրբեջանի միջեւ Արցախյան հարցում տարածքների փոխանակման տարբերակի միտքը եկել է ոչ թե համանախագահներից, այլ ցակել է Հեյդար Ալիևի եւ Ռոբերտ Քոչեյանի բանակցությունների արդյունքում, իսկ համանախագահներն ընդհանմամեն զևակերպել են այդ գաղափարը Խիվեստյան բանակցության թատへと։ Ժամանակին վարչապետն ասել է, որ չի անի այնպեսի մի բան, որի հետ ժողովուրդը համաձայն չէ։ Համայնքներն ընդդեմ խշորացման։ Կառավարության որոշումով այս տարի նախատեսվում է նաև Կոտայքի մարզի Գառնի համայնքի խոշորացումը 5 համայնքի՝ Գողթի, Գեղարդի, Հացավանի, Գեղադիրի, Ողջաբերդի միավորումով։ Նախնական լսումների տվյալներով նշված միավորումով համայնքներից Գողթ համայնքի բնակիչները մեծամասամբ դեմ են իրենց համայնքի միավորումը Գառնիին և մյուս համայնքերին։ Գողթի համայնքապետարանում երկար տարիների աշխատանքային փորձ ունեցող Պատմաբան Կարոմը Կրչանից հետաքրքրվել էինք թե հատկապես ի՞նչն է նման միահամուր կտրուկ բացասական դ մնա մեծ է որ համայնքի պահանջները շահերը կանտեսվեն հաշվի առնելով ինքնավարության նվազումը ավականու կազմում ներկայացվածության ֆինտիրը խոշորացման արդյունքում համաչափ զարգացման հակառակ քաղաքականեն կունենալու Մեր զրուցակիցը համոզված ճշտ է, շեշտեց, ես էլ բոլոր գողթեցիների պես անխտիր դեմ եմ այս ծրագրին եւ խնդիրը ոչ թե ղառնին է կամ ղառնեցին իրեն ղառնեցիներին սիրում եւ հարգում են կամ մյուս համայնքների հետ խնդիր ունեն։ Այլ ընդհանրապես մարդու բնույթին դեմ է կախյալ իրավիճակը։ Սա էլ ասում են ոչ թե որպէս պատմաբան, այլ, այլ որպէս շարքային քաղաքացի, խոսքը շատ ավելի խորքային է։ Ամենը որ կյանքուն ցանկանում է ազատ եւ անկախ լինել, որն է ավելի սարտամոտ եւ հոգեհարազատ, ասենք նույն ապսեյով մատուց Կամ նույնը բնակարանում հարևանների հետ միասին ապրել է, թե առանձին-առանձին։ Հիմա դիմորենքներով մենք ենք տնօրինում մեր անելիկները եւ կարողանում օրինակ ասֆալտապատում կատարել նաեւ մեր ուժերով խոշացված պայմաններում կենտրոնը չեր թույլտա որ գողտն ասֆալտապատեր 4 փողոց իսկ օրինակ գեղադիրը ոչ մի եւ մեր միջոցները կուղորտվեն ուրիշ ուղություններով, եթե դուք ել։ Լինեք գողթում կտեսնեք, թե ինչ առագությամբ եւ համաչափ է զարգանում համայնքը։ Միայն այս տարի սեփական միջոցներով ասֆալտապատել ենք 3 խոշոր գլխ Շուտով կսկսենք նաև հաջորդ փողոցի ասֆալտապատումը, իսկ խոշորացման դեպքում արդեն դու՞ք չես տնօրներելու միջոցները։ Չես կարողանալ ու մի ավել ջրագից կառուցել։ Կա նաև ավականու գործոնը։ Մարտեն այնքան չի զարգացել, որ կարողանա վեր կանգնել անձնական մասնավոր շահից եւ հավասարապես վերաբերվի հարեւանին անքան բարեկամին։ Միշտել առյուծի բաժինը հասնում է կենտրոնականին գլխավորին այս դեպքում ղarnին, եւ միշտել կենտրոնը անհամեմատ ավելի զարգացած բարեկեցիկ է լինում, քան մյուս համայնքները, որովհ օժաննյերա օբյեկտի վարثار կբաշխվեն։ Մենք նոր չենք աշխարհ եկել, ոչ էլ նոր են երկնքի ծիչել ամպոտ ոդկերով։ Ուրեմն հակառակ արդյունքը կարող է տալ համայնքների խոշորացման ծրագիրը Հայաստանում, ինչպես որ տվել է շատ դեպքերում համաչափ զարգացում ապահովելու փոխարեն ստեղծվելու է զարգացած կենտրոն, անհամաչափ զարգացած միավորված համայնքերով կարելի է խոշորացնել չկայացած համայնքերը, որոնք ընդհանրապես մեխանի աշակերտ, մեխանի դտենտություն ունեն հերավոր են Լեռնային են։ Շատ կան նմանյուղեր մենք ուզում ենք ողvast 200-ից ավել բիզնեսներ ուզում ենք ինքնուրույն տնօրինենք մեր բյուջեն ազատ տնօրինենք մեր համայնքը ջուրը ժամանակին վարչապետն ասել է ինքը չի անի այնպեսի բան, որի հետ ժողովուրդը համաձայն չլինի հիմա էլ մենք կարող ենք փակել ճանապարը տուրիստները կմնան ղեարթի ճամփին կյն, վնաս կլինի պետությանը բայց մենք չենք ուզում դա այդ ձևով հարցել ուծել Mi tarih eto qetesnenk inch e linelou, yete khošoratsuma artyunq ch't'ak'a dimenk nayev et tarberakiin. Hamaynkneri khošoratsman yev michhamaynkhan miavorumneri zevavorman gortsntats'e inchpes haytni e meknarkele darryeves 2011 tvakanits, vor i artyunku michev 2021 tvakare Hayastani 9 marzum zevavorvel e 54 khošoratsvats hamaynk Hayastanum ark'a 915 hamaynknerits 486 hamaynkhi miavor map, 2021 tvakani HH karavarutyan voroshumov yeves, vorë ores nerqats'vats taricks'ayin karavarman yev yentakaruts'vatskney zargatsman naharare, nahatetsvats e sterg'a 37 խշորացված համայնք 441 համայնքների միավորմամբ։ Ուշագրավն այն է, որ այս խնդիրների հանդեպ մոտեցումներն ամբողջությամբ չվերանայվեցին, նաև հեղափոխությամբ իշխանության եկած ժողովրդավարական ուժի կառավարման ժամանակ։ Ըստ մեր ծրոցակցի, ինչպես նաև շատ այլ, անկախ բորցագետնեի եւ քուսակցական ներկայացուցիչների հնչեցրած մտահոգությունների համայնքերում քաղաքական քուսակցությունների ներկայացվածության հարցը ցավոք գալիք դիմդրություններով եւ համայնքների խշորացումով չեն լուծվելու, ինչպես հավատացած է քաղաքական իշխանությունը։ Այս կարծ վերադասավորումները, երբ թե ավականու թե համայնքապետերի Տեխնատուրները ընդրդությունից ընդհանրապես ամիս կամ օրեր առաջ մտնում են ինչ որ կուսակցության ցուցակ կամ անկանգալ կուսակցափոխան լինում։ Մեծացնելու համար իրենց ընտրվելու շանսերը դժվար է այս պարագայում մեծ ակնկալիքներ ունենալ այստեղ դաշտի սպասելի առողջացմանը, դիմի արդյունավետության բարձրացմանը։ Նրա խոսքով միավորման արդյունքում ռեսուրսների ավելորտ wałտնումը չհարաշահումներ նվազում են։ Գուցե սակայն այս գործընթացում շատ կարևոր է թե ինչ մոդելով սկզբունքներով է կատարվում խոշորացումը, ինչ համաինքների են ընտրվում, ինչ հեռ Խանիվոր դեպքեր կան օրինակ կապան քաղաքինը տպավորությունը որ խոշորացման արդյունքում քաղաքը մեծ ցյուղի է վերածվել փորձություն է տալիս որ կրկնակի խոշորացումը շրջանցային մոդելով համայնքների միավորումը այնքան էլ արժունավետ չէ ժամանակին եւ մերժում էր համայնքների խոշորացնելու շրջանային մոդելը տեղական ինքնակառավարման փորձագետները մտահոգություն ունեն որ շատ մեծ համայնքները կարող են խզում առաջացնել տեղական իշխանության եւ բնակչության միջեւ նախապատությունը տրվում էր փնջային մոդելին որովհետեւ այս մոդելի դիր արման դեպքում տեղական իշխանության հասանելիությունը Անրաժեշտ է որ նոր զևավորված համայնքի կենտրոնը միավորող համայնքի նկատմամբ ունենա կենտրոնական դիրք առնվասեն 3000 բնակիչ, անրաժեշտ նվազագույն ծավալի ենթակառուցվածքներ եւ այլն։ Մեծարգո վարչապետ Հարգարժան նախագահություն հարգելի գործընկերներ։ Ավելորչ չի լինի եւս մեկ անգամ դատապարտել այն բարամաթերքը, որ հնչում է այս ամբյոնից եւ Այն իրողությունները, որ կատարվեցին այս դահլիճում, եւ փաստել, որ հայ ժողովուրդը արժանի չէ այս ամենին ականատես լինելուն։ Ուզում եմ դիմել մեր անդիմադիր գործընկերներին։ Իրոք դուք չեք հասկացել, որ նման մանիպուլյացիաները իրենք սփարել են օգոստոսի 2-ին արդեն եւ չունեն էֆեկտիվություն։ Դրանց эффективությունը 0 է, ինչպես 0 է эффективությունը հայերենիքի բրկության շրջանակներում ձեր հնչեցրած λεксиկոնը։ Դրանց эффективությունը 0 է այնպես, ինչպես 0-ն ձեր քուսակցական լրատվամիջոցներով ամեն օր այդ թափած ջանկերը։ Պետք չի ժողովրդին թերագնահատել։ Ժողովուրդը շատ լավ գիտակցում է ու գիտի ով է դավաճանը իրական։ Եաբիր գնահատականը տալիս է քաղաքագիրտ միջոցով, այն է ընտրություններով, ու կարծում եմ մොරաթած չեկլինի երկու ամիս առաջ ընդհանමը ժողովրդի տված գնահատականն ու մեծ հայերենի քրկության այդ ակցիաների մասին պարոն Ղազինյանը հիշեցրեց ասում է մենք եղել ենք հանդուրժող մաքսիմալ այդ օրերին ու ակամայից հիշեցին եւի ժողովրդն է հիշում ոնց էր պարոն Ղազինյանը այդ գնդակահարության բեմադրության ժամանակ ցած մտել ու խանգարում հանդուրժողականություն ցուցաբերում պարոն Ղազինյանը նաեւ արդեն երկրորդ անգամ էստեղ այս ամբյոնից ասում է որ ակսիոմ է որ երկրի իշխանությունն է մեğավոր Երկրում տեղ ունեցող իր մեգավորությունը նրանն է իրողությունների համար տեղի ունեցող։ Հիմա հարց պարոն Ղազինյանին, ճիշտ է այստեղ չի, բայց տեսախցիկին դիմեմ։ Պարոն Ղազինյան, արդյոք Ձեր ցուցակի առաջին համար հանդիսացող Ռոբերտ Քոչարյանին ասել եք, որ ինքն է մեգավոր եղել երկրում մարտի 1 ունենալու համար, որ ինքն էր մեգավոր հոկտեմբերի 27-ի համար։ Հուսամ մի հարմար առիթին պարոն Ղազինյանը կպատասխանի այս սամբիոնից։ Բանթունյան, պետք չի մեր անդիմադիր գործընկերներին խնդրել գալ կոնստրուկտիվ դաշտ, որովհետև նրանք ծեր մեր հորդորներով ու խնճրանքերով, չէ՞, որ առաշնորթվում են։ Նրանք իրենց կուսակցական ղեկավարության ստատուսներով ու զանգերով են առաշնորթվում։ Այո, օրինակ ՀՀԿ-ական հիմա գործող падգամավոր չի, նախին իշխանավոր ամենալուսաճակած գործիչներից մեկի ստատուսը ունկավաճկովս ասում է գրել էր որ մեր կողմից կոնստրուկտիվ դաշտքալը ընդամենը մեր կողմից ཐակարդ է ու պետք է ոչ մի դեպքում իրենց գործընկերները չչգան մեր օրակարգ, այլ ճարունակեն այնպես ինչպես իրենց ամենայերիտասարտ ամեն տիկինն է վարվում։ Հիմա մի քիչ անկեղծ լինեմ, տիկին Կյուրեյանն էլ այստեղ չեմ, խնդրել խնդրել, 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 խնդրել կողմ քվярություն խնդրելու մասին էր խոսում։ Մենք ձեզ հետ քառուցողական դաշտ գալու պետքություն այնքանով ճունենք, որ մեր ժողովրդը տվել է այնքան մանդատ, ով մենք կարող ենք կարավարության ծրագիրը ինքնուրույն հաստատել ու ընդունել, առանց ձեզ ձեզնից խովը քնտրելու։ Մենք կարող ենք ցանկացած օրինագից վերել ու դարձնել օրենք առանց Եվ ես ցեզնից խվե խնդրելու։ Այլ բան է, որ ժողովրդի մի հատված ձես տվել է ցայն, ու մենք այստեղ պարտավոր ենք ու ստիպված ենք նաև աշխատել միասին, այս դահլիճում հանձնաժողովներում իրար կողքենք աշխատելու։ Ու եթե մենք միասնական, կառուցողական աշխատենք, ապա դա իշխող լինի Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովրդին։ Ալբանե դուք այստեղ եկել եք եկ աշխատելու համար թե 1-2 բար այս 챔պիոնից անընդհատ կրկնելով մանդատ փնցնելու համար շնորհակալություն